Բարև ձեզ, 168 TV եթերում review-ն է, տաղավարում այս պահին մենք զրուցելու ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Դավթյան, հարցազրույցի մեր հրավերն ընդունելու համար։ Հարցազրույցը սկսենք Գրանադայում տեղի ունեցած հանդիպումից։ 3 եվրոպացի մոտ 50 առաջնորդներ հանդիպեցին Գրանադայում։ Այս հանդիպումը առհասարակ ինչ կարող է տալ Հայաստանին, այդ թվում նաև աշխարհում ու տարածաշրջանում տեղի ունեցող հակամարտությունների կարգավորման համար։ Այստեղ կարող է արձանագրել մի քանի վտանգի մասին, առաջինը պետականության կորուստ, առաջին և վերջին, այսպես ասեմ, որոնք մեկը մյուսի փոխկապակցված է։ Երկրորդը Հայաստանի տարածքը վերածել թուրք-ադրբեջանական կամ այլ պետությունների շուկայական հարաբերությունների տարածք, ոչ թե պետություն, և երրորդը առասելա կես փաստաթղթի ստորագրում ինքնին արդեն Ադրբեջանին պատերազմ սկսելու քարտ բլանշ է տրված, կամ կուզեք, չգիտեմ, հաղթանակի դրոշակ է տրված Ադրբեջանին։ Թերևս մի քանի փաստ արձանագրենք։ Հաշվառվել հանգամանքը, որ Արցախի Հանրապետությունը այսպես կուտեղի վրա մատնվեց Ադրբեջանին դեռևս 22 թվականի հոկտեմբերին Պրահայում ստորագրած փաստաթղթի արդյունքով, և տեսանք մոտ 1 տարի հետո ինչպեսի ողբերգական և պետականակորուստ գործողություններ տեղի ունեցան Արցախում։ Ակնհայտ է, որ Գրանադայի փաստաթղթում, հատկապես տարածքային ամբողջականության ճանաչումը թվերով, իրենից ենթադրում է առաջին անկլավների վերադարձ, այսպես կոչված անկլավների վերադարձ Ադրբեջանին, երկրորդ փախստականների վերադարձ, իհարկե անկլավների վերադարձը նաև ենթադրում է, որ իշխանությունը այդ ամենը հերքում է։ Իշխանության հերքումները մենք տեսել ենք այս 3 տարի պատերազմից հետո, որ ամեն հերքումից հետո 2 անգամ ավելի ճիշտ են դուրս գալիս, քան իշխանությունների կողմից այդ չակերտավոր հերքումները։ Բնականաբար դա իրենք անում են իրենց լսարանի համար, դա անում են փորձագիտական և քաղաքագիտական դաշտի մասնագետներին հակադարձելու, բայց դա ուղղակի անդամալույց հայտարարություններ են։ Ինչ վերաբերվում է մտքի շարունակությանը, ապա փախստականի վերադարձը ադրբեջանական, որոնց թիվը խոսում է թերևս առնվազն 100,000 ադրբեջանցի, որոնք պետք է տեղակայվեն Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, որոնք ժամանակին բնակվել են խորհրդային միության ժամանակ, և այդ մարդկանց իրավունքները պետք է ապահովի ոչ հայկական անվտանգության ոլորտի աշխատող, դա կլինի ոստիկանություն, թե այլ ծառայություններ։ Եվ երրորդը, որը թերևս այս պարագայում ավելի մեծ հետևանքների բերող է, դա տրանսպորտային կապերի ապաշարջափակումն է և Զանգեզուրի միջանցքի որպես այդպիսին գործարկումը։ Կան տարբեր տեղեկատվություններ, մեկ Էրդողանը ասում է, որ եթե չտակ իրանով կանցնենք, բայց տեսնում ենք, որ դրանից առաջ կար հայտարարություններ, հակասող հայտարարություններ թուրքական կողմից, որ մեկ խոսում են չեք տա իրանով կանցնի, մեկ էլ ասում են դա պետքա տրամադրվի, որովհետև Նիկոլը խոստացել է մեզ բանավոր կերպով կամ այլ հանդիպումների ժամանակ։ Այս 3 հիմնական թերևս ամենաակտուալ և ամենաերևացող ուրեմն տեղեկատվությունը, այդ մասով տեսնում ենք, որ կան պրոցեսներ։ Օրինակ Ադրբեջանի այսպես կոչված արևմտյան Ադրբեջան համայնքը պարբերաբար հանդես է գալիս հայտարարություններով, քննադատելու միջազգային հանրությանը, որ անտեսում իրենց իրավունքները, նաև խոսում է, որ Հայաստանում պետք է իրենք վերապրեն և իրենց պապերը կամ այսպես կոչված հետնորդները պետք է վերադառնան իրենց պատմական տարածքներ։ Այստեղ չի խոսում Հայաստանի Հանրապետության բնակավայր, խոսում իրենց պատմական տարածքներ։ Այստեղ նույնպես կա թաքնված բավական վտանգավոր պահանջատիրական թեզ, որը շատ հաճախ Ալիևի շուտերից է հնչում։ Դա Հայաստանի այսպես կոչված պատմական տարածքներն, որը պատկանում են Ադրբեջանին։ Խոսքը գնում է Սյունիքի մարզից վայոց զորանկած հատվածը, որը իրենք անվանում են Զանգեզուրի տարածաշրջան, Արարատի մարզը, Գեղարքունիքի հյուսիս արավելյան հարավային հատվածներ, այսինքն Հայաստանը իր ժամանակին գոյություն ունեցող Երևան գուբերնիայի կարգավիճակում մոտ 10,000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը։ Այս ամբողջ, երբ որ ամփոփում ենք և համեմատում ենք 3 տարվա աղետից հետո և դրանից բխող հետևանքների մասին, շատ ակտուալ են թվում։ Եթե ես չասեմ 99%, ապա կարող եմ պնդել 100% ակտուալության մասին։ Եվ սրա գլխավոր կամակատարը ոչ միայն այս իշխանություններն են, այլև են մարդիկ, որոնք որ տակից սպասարկում են այս իշխանություններին, անընդհատ փորձում են հասարակությանը բաժանել ռոբասերժականների, նախկիների, ներկաների, սևերի սպիտակների, այդ թվում նաև այսպես կոչված ընդդիմադիրները, որոնք վերջին շրջանում բավական ակտիվ են քաղաքական դաշտում։ Տեսնում ենք, թե ոնց են օրինակ ցույցերը, որոնք որ վերջին շրջանում տեղի ունեցան, մսխվում, ոնց են այդ մարդկանց էներգիան սպառում։ Ես երկար ժամանակ չեմ քննադատել այս պրոցեսներին, բայց այլևս կարծում եմ, որ իմ համար այդ գիծն էլ այլևս հատված այսպես։ Միշտ մտածել եմ, որ պետք է մարդկանց հետ խոսել, համոզ լինի, նկատի ունեմ ընդդիմադիր դաշտի երևացող խաղացողների, բայց հասկանել եմ, որ այդ մարդիկ կամ դիլետանտ են, որոնք այդ իրավիճակից օգտվում են երևալու համար, կամ էլ ունեն թույլ պատկերացում, թույլ ըմբռնում, թե ինչպես պետք է Նիկոլ Փաշինյանին աթոռից հեռացնել։ Այս երկուսն է, այսինքն այստեղ իսկ մեզ ինչ է մնում անել։ Մեզ, նկատի ունենք հասարակությանը,
Ես կոնկրետ իմ մասով կարող եմ ասել, ես տարբեր շրջանակներում աշխատանքային, ընկերական, ոչ ընկերական, այսինքն որտեղ կան քիչ ծանոթ հարաբերություններ, միշտ խոսում եմ խնդիրների մասին, միշտ մարդկանց հնարավորություն եմ տալիս ալտերնատիվ մտածելակերպ ձևակերպելու կամ ձևավորելու։ Երբ որ մարդիկ ինձ նիկոլական փաստակներ են բերում, ես խոսում եմ ավելի շատ փաստերով։ Շատ կարևոր նաև ԶԼՄ-ների աշխատանք, օրինակ ձեր շատ ընդդիմադիր լրատվականները, որոնք որ էապես շատ մեծ ազդեցություն ունեն այսօր հասարակական կարծիք ձևավորելու համար։ Ես վստահ եմ, որ ԶԼՄ-ների աշխատանքը, եթե այսպես ինտենսիվ է քրտնաջան, նաև զրկանքներ կրող չլիներ, երևի թե Հայաստանը շուտվանից չէր ունենա Հայաստանի Հանրապետություն անվանում, այսինքն դա ավելի կարճ ժամկետում կլուծվեր։ Իրապես մարդկանց մոտ կա շատ խորը դժգոհություն, հատկապես պասիվ մասայի, որոնք որ տարբեր պատճառներով չեն միանում այս կամ այն ուրեմն շարժումներին քաղաքական։ Բայց վստահ եմ, որ այդ մարդիկ էլ իրենց խորքում ունեն համոզմունք, որ, այսինքն այսպես են ստացվում, ավելի հասարակ լեզվով ասեմ, ինձ ինչքան լավ կհամոզես դուրս գա փողոց դուրս գալու համար։ Այսօր այդ լավ համոզելը չկա։ Այսօր մարդկանց խոսում են ինչ-որ անհեթեթ հայտարարություններով, շատ մեծ ամբիցիաներ են ներկայացնում, այդ ինչ ավելի կարճաժամկետ եւ ռեալ պրոբլեմները թողած։ Բայց իրականությունը այնպիսին չի, որ այդ համոզելու կարիքը այլևս չկա, իրականությունը պետք է տեսնեն եւ դուրս գան։ Դա էլ կա, բայց միևնույն ժամանակ ես էլ եմ այդպես որոշակի ժամանակ մտածել, ունենում նաեւ այդպիսի, հա, այսպես ասած, մտածելակերպի անկում կամ թեկուզ փոփոխություն, հա, բայց ամեն անգամ, երբ որ շփվում եմ մարդկանց հետ, համոզվում եմ, որ ոչ, այդ աշխատանքը պետք է տարվեն։ Մարդիկ ունեն տեղեկատվության սղություն։ Օրինակ, Facebook-ով բացում են տարբեր լրատվականներ ու հիմնականում չգիտես ինչի գովազդի տեսքով կամ ալգորիթմ այնպես է հաշվարկած, որ բերում է նիկոլական քարոջական լրատվական։ Սա էլ պատահական չի։ Հիմա չեմ ուզում ընկնել, հա, դավադրության հետևից, բայց ակնհայտ է, որ մարդիկ միակ տեղեկատվական աղբյուրը նիկոլական ԶԼՄ-ներն են, չունեն ալտերնատիվ, որոնք որ գոնե մի քիչ մտածելու տեղի կտան, ես սա պատահականություն չեմ կարող համարել։ Ես օրինակ իմ շրջապատում շատ հաճախ, այսպես ավելի հասարակ ասեմ, բացում եմ լրատվականներին, որոնք հակառակ կարծիք են գրում, ասում այ օրինակ իրանց հետևի, որ մարդկանց մոտ մի քիչ այդ քննադատ մտածելակերպը զարգանան։ Եվ ամենակարևորը թերևս պետքա ընդհանուր դաշտի, ոչ միայն քաղաքական, այլև հասարակական դաշտի միավորում մեկ նպատակի համար, որը ներկապային չկա։ Տարբեր խմբեր, որոնք գործում են իրենց սեփական ամբիցիաներով, մտածում են, որ իրենց կարծիքը ամենակարևորն է, եթե իրենց այդտեղ չսիրաշային առաջին պլան չբերեն, իրենք չեն միանա այդ պրոցեսին։ Այդ խնդիր կա իրականում փորձագիտական դաշտում, քաղաքական դաշտում։ Ու կարծում եմ, որ պետք է մարդկանց հասարակության մոտ նաև ավելի անկեղծ լինել, ավելի խնդիրների մասին պարզ խոսալ, երբեմն նաև պետք է մարդկանց իրենց սխալների մասին խոսել։ Երբ որ այսպես համատում ասում են Նիկոլն ավելի մեծ աղետ է բերք, քան օրինակ այն ժամանակ տարբեր պաշտոն զբաղացրած մարդիկ, ես չեմ խոսում ղեկավարների մասին, որտեղ այն ժամանակ այդ մարդկանց ղեկավարման տարիներին մենք այսպիսի կայտարակ վիճակ չենք ունեցել։ Խոսում եմ այդ պաշտոնավորների մասին, որոնք որ տարբեր պատճառներով ներգրաված են ըղել կոռուպցիան, ոչ այդքան հաճելի թեմաների մեջ։ Այդ մարդիկ պետք է հասարակության սիրտը շահեն իրենց սխալները ընդունելով։ Այդ դա չկա հիմա։ Չեմ ասում դա ամենակարևորն է, որը մարդկանց փողոց կանի, ոչ, բայց դա են ստարտվի կետնա, որտեղից մարդիկ կարող են որոշակի հետևություններ անել։ Պարոն Դավթյան, ձեր կարծիքով ինչու Ալիևը հրաժարվեց Գրանադայում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից, հնարավոր է նա նոր պահանջներ է ներկայացնելու։ Տեսեք, Ալիևի հրաժարումը Գրանադայի հանդիպումից, եթե օրինակ համատում եք նախքան Գրանադա գնալը ու հիշում նախորդ հանդիպումները, միշտ Ադրբեջանում այդպես լրատվական կամ քաղաքական դաշտում բավական ակտիվ խոսում էր, թե Ալիևը ինչ կասի, ինչ պրոցեսներ կլինի, բայց այս անգամ ավելի այսպես ու տեղեկատվություն, պետք է հանդիպեն այսինչ օրը նախապեսված, այսինքն ես այդ առնվազն այդ քարոշական դաշտը տեսել եմ բավական նվազված կարգավիճակով, չնայած մտածում եմ երևի Արցախով են ավելի շատ, Արցախի օկուպացիայով են ավելի շատ զբաղված, դրա համար շեշտը դրված է դրա վրա, բայց փաստացի վերջնարդյունքում արձանագրեցի, որ դա իրականում այլ նպատակ ուներ։ Ալիևը ինչու չգնաց Գրանադա։ Նախ այն պարզ պատճառով, որ Ալիևին այլևս Արցախի մասով որևէ քննարկում հետաքրքիր չի, որովհետև Գրանադայի հանդիպումը այնքան ուշ էր, այնքան ոչ ակտուալ, որ այդտեղ տեսանք նաև հայտարարությունում կար Արցախի մեր հայրենակիցների իրավունքի վերականգնման, մի խոսքով այնտեղ լիքի հիմարություն էր գրած, որոնք ակտուալ չէին։ Հետևաբար սա մեկ պատճառ չգնալու համար, ուղղակի այստեղ առաջ բերվեց Ֆրանսիայի ոչ բարեկամական վերաբերմունքը Ադրբեջանի հետ։ Պատշամիջոցներ կիրառելու վերաբերյալ։ Այո, միշտ եղել են այդ հակասությունները, բայց դա զուտ ղեր կարևոր պատճառ, ուղղակի անտրամաբանական է։ Սա զուտ պատճառաբանություններ պատճառաբանության համար։ Երկրորդ կարևոր հանգամանքը, ես կարծում եմ, որ Թուրքիայի ներգրավումը յուրաքանչյուր հարավային Կովկասի պրոցեսում, արևմտյան կամ այլ հարթակներում այլևս Ադրբեջանի համար ակտուալ է եւ առաջնահերթ։
Եթե հիշենք ԵԱԿ-ը Մինսկի խումբ կար, որը գործում էր եւ 30 տարվա ընթացքում իհարկե Թուրքիան ներգրաված էր ԵԱԿ-ը Մինսկի խմբի մեջ, բայց համանախագահաների ցանկում չկար, երեքն էին։ Թուրքիան միշտ Ադրբեջանի կողմից անգամ տարբեր ժամանակներում առաջարկվել որ պետք է դառնան 4 համանախագահներ։ Հիմա այսպես նույն հայլային տարբերակն եմ տեսնում եւ կարծում եմ որ այդ process-ը նաեւ ուղղված է մեսիջ արեմուտքի որ առանց Թուրքիայի մեծ եղբոր իմ աջակցության կամ չգիտեմ ներկայության ես չեմ մասնակցի որևէ հարավային Կովկասում տարածաշրջանային process-երի կարգավորման հարցերին։ Եվ երրորդը Ալևին հիմա այսպես ամենից պարզ է։ Ինքը տեսնում է, որ ռազմական ուժ կիրառելով տարբեր հատվածներում կարողանում է Նիկոլին ծնկած վիճակից իջեցնել հավասարացնել գետին, այսինքն պարկեստել Նիկոլին գետնին, դրա համար ինքը փորձում է այդ ուժի կիրառման մեթոդով ստանալ այն ինչ ինքը ցանկանում է։ Արեմուտքը նորից մի 10 օր հայտարարություններ կանի, կոչեր կանի, եթե լինի ռազմական գործողություն, չնայած հավանականությունը բավական մեծ է։ Հասարակության մոտ կամ էս իշխանության մոտ ինչ որ էմոցիոնալ բավարարում կլինի ու այդպեսով կսահմանափակվեն, կասեն կոչ են արել, պահանջել են, բայց արդյունքում ոչինչ չի եղել։ Դա միշտ էլ այդպես է եղել, այսինքն եթե մենք նայենք ուկրաինական օրինակով, Վրաստանի օրինակով, բացի այն, որ այնտեղ օրինակ Ուկրաինայում պետություն այլևս չկա, ի նկատի ունեմ այնտեղ բավական խորը լուրջ խնդիրներ կան, Վրաստանը նույնպես կորցրել է տարածքներ ու որոշակի նաև անկախություն է կորցրել ու թե թուրքական եւ արեմեցյան այսպես մրցակցություն կա որոշչապով նաև ռուսական ճնշում նույնը այստեղ են ուզում կիրալ որ Հայաստանը ունենա սուվերեն տարածքներ հետեւաբար չմիանա միջազգային կազմակերպություններին ՆԱՏՕ կամ Եվրամիսիա որտեղ Նիկոլը պարբերաբար ասում է այսքան տարածք օկուպացվել է չէ այսինքն արդեն իսկ կարևոր մեկ պատճառ թե ինչու իրենք չեն կարող ընդունել Հայաստանը իրենց միջազգային կազմակերպության կազմի մեջ Եվ ինչ վերաբերում է Ալիևին, բնականաբար ինքը այս հաշվարկ ունենալով ինքը գնալու է ավելի ռազմական ուծման ճանապարհին։ Դա կլինի, եթե այս տարի չէ, մյուս տարի բավական թեժա լինելու կոնկրետ Հայաստանի համար, որովհետև Ադրբեջանի կողմից եկող ազդակները, ու իրենք այս ամիսը շատ արագ են անում։ 2020 թվականին որ տեսանք, թե ինչքան բարձունքներ գրավեցին, ինչ տարածքներ օկուպացեցին Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախի Հանրապետությունից, եւ տեսանք 23 թվականի սեպտեմբերի 19-ի process-ը, արդեն ակտուալ է, որ իրենք վրազում են, շտապում են այս հարցում եւ նպատակ ունեն ավելի արագ, այսպես բլիցկրիգեն քաղաքականություն վարել, հարված են արագ վերցնեն, հետո փաստի առաջ կանգնացնեն, եկեք նոր իրականության հետ բանակցելու։ Ու այստեղ նաեւ շատ պարզ է 30 տարվա կամ ներգություն 25 տարվա Ադրբեջան իմիտացիան բանակցությունն է, որ միշտ վերջին պահին փաստաթուղթ ստորագրած խոսափում է, նույն բաներ գրանադեյդ, եթե համապատենք։ Ալևին բնավ պետք չի այն առաջարկները կամ պայմանները, որը որ ինքը ասել է, դա ստորագրել, որովհետև տեսնում է կարող է ավելին ստանալ։ Օրինակ Սոնիկով Միջանցք, որը շատ ակտուալ է Ադրբեջանի համար, օրինակ օկուպացված տարածքներ, որոնք Հայաստանի կզրկեն բարձրագույն իմաստով պետականությունից, ինքը Հայաստանը կլինի կախյալ պետություն Ադրբեջանից, եւ ոչ միայն այն պատճառով, որ տարածքներ են գրավել, այլ ճանապարհները, որոնք անցնում են եւ տնտեսական զարգն են առաջ բրդում կամ նոր հնարավորություններ են ստեղծում, անվտանգության մտնոլորտ են ապահովում, այլևս չեն լինի պետության հիմքերում եւ պետության կառավարման ձեռքի տակ։ Դրանով հանդերձ 3 Նիկոլ Փաշինյանը Գրանադայում հնգակողմ հանդիպումից հետո ընդունեց հայտարարություն, որով ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 86600 քառակուսի կիլոմետր։ Կան երաշխիքներ, որ Ադրբեջանը փոխադարձ կճանաչի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, հատկապես այն դեպքում, որ հայտարարության տակ Ադրբեջանը չի ստորագրել այդ հանդիպմանը Ալիևը չի մասնակցել։ Դա ուղղակի վերջին հայտարարությունն էլ անգամ ասել չի եւ դա կոմեդիոն ինչ որ սցենար էր, ինչ որ տենց process էր, որը որ ներկայացված որ հանդիպել են, կադրով նայում ես հասկանում ես որ ընդեղ դերախաղացողներ չկան, հատկապես Նիկոլի դեմքով։ Ընդեղ ինչ որ թուղթ է ստորագրել, որ Ադրբեջանի ստորագրությունը չկա դրված։ Թուղթը մեզ ավնասում։ Նախ պետք է հասկանալ Ալևի Ադրբեջանի տարածքային ամբողջականության թվերը շեշտելով Նիկոլի ինչա դրանում ակնարկել։ Համար առաջի խնդիրը դա անկլավների հարցն է, որը նախատեսված է ըստ տեսանկա ժամանակին 3 տարում տարբեր քաղաքացիական թվերով, հա, համեկի եթերում, որ դա ադրբեջանական տարածք եղել սովետական միության ժամանակ։ Շատ պարզ մանիպուլյացիա եւ շատ պարզ ակնհայտ իրականություն, որ կա նպատակ, ուրեմն Տիգրան Աշենի եւ Տավուշում գտնվող գյուղերը հանձնել Ադրբեջանին։ Դրա համար է տարածքի ամբողջականության ճանաչումը այդպես թվերով են նշվում։ Որտեղ գիտենք, որ համանդրությամբ այն տարածքին ամբողջականությունը, որ նշված է այդ փաստաթղթում Նիկոլի կողմից, դա այդպես չէ, համանդրությունը այլ թիվ է նշված։ Սա մեկ, երկրորդը, եթե օրինակ դիտարկում ենք Գրանադայի հանդիպումը որպես այդպիսին, ապա ակնհայտ է, որ անգամ 10-րդ դասանի գերազանց կամ հարվածային սովորող աշակերտը, որը գիտի
բանակցությունների կամ պատմություն է անցար, գիտի որ երկու կոնֆլիկտային կողմերը պետք է լինեն ինչ որ փաստի ստորագրման, որը ուժ ունենա քիչ թե շատ, կհասկանա որ այստեղ ուղղակի Նիկոլին ասել են արի, այսպես հա, չգիտեմ, ականջից բռնած կամ հրամայելով կամ ասելով շուտ պետք է գա, տարբեր ձևերով իրան կարան կանչեն, գնա այնտեղ նստի ստորագրի դա, ուղղակի ես չգիտեմ, պետության ղեկավար ինքը չի իմ համար շուտվանից արդեն, ինքը կամակատար մարդ է, Թուրք ադրբեջանական տանդեմ սպասարկող էակ, որը որ չունի ոչ հայրենասիրություն, ոչ սրտի ցավ, ոչ սեփական արժանապատվություն, այլև ինչ ասես չի ասել Նիկոլին, այդ թվում նաև հայ ժողովրդին։ Մի անգամ չենք տեսել հպաականների կողմից այնպես հոխորտ արձագանք թուրք ադրբեջանական հայտարարությունը։ Միայն արձագանքում են ընդդիմադիր պատգամավորներին ատելության և ինչ-որ վախացնելով, որ կայքը դատենք ձեզ, խելոք մնացեք, և կամ էլ այն մարդկանց, որոնք որ պայքարում են հանուն իրենց հայրենիքի ու այսօր բանտարկված են, գտնվում են քաղաքական բանտարկելի քաղաքական վիճակում։ Մշտապես հայտարարում է, որ իրենք խաղաղության կողմնակիցն են, հետևաբար իրենք առաջ են տանել խաղաղության օրակարգը։ Նիկոլի խաղաղությունը ձևակերպվում է հետևյալ ձև, սա իմ ընկալումն է, տարածք, որտեղ ապրում են 1200 հայ որպես փոքրամասնություն։ Նիկոլի խաղաղության օրակարգը համահավասար է Նիկոլի ցեղասպանության օրակարգին, որովհետև ես այլ process այս 3 տարվա հանդիպումներից եւ իրադարձություններից դե ֆակտո կամ post facto մարզանագրելուց հետո չեմ կարող ասեմ։ Այդ մարդկանց, չգիտեմ, ինչ ասեմ, տեսակետ ասեմ, բարեհոգեբանական կեցված կասեմ, մարկային տես չնայած մարկային տեսակից հեռու են իրանք։ Որոշումները, որ կայացվում են, այդ մարդկանց մոտ մոտիվացիան մի միայն ֆինանսն է կամ նյութական ինչ-որ շահագրգռվածությունն է։ Ես ունեմ կասկածներ, որ այս տեսակ, որ Նիկոլին կան, չէ մի քանի քը բոլոր քպականները չեն, բայց կան կոնկրետ մի քանի քը պատգամավոր են, որոնք որ Նիկոլին ծապ կտա, Նիկոլի, ասենք, մեկը թթու խոսք ասի, իրանք ընտրից պետք է համապայման արձանագրեն, արձագանքեն։ Այս մարդկանց կարելի է մատերի վրա հաշվել, հասկանալ, թե քանիս են առնվազն լոյալ Նիկոլին կոնկրետ այդ դիրքորոշման առումով։ Չգիտեմ, իմ համար Նիկոլի խաղաղության դարաշրջանը նորից կրկնեմ համահավասար է Նիկոլի ցեղասպանության դարաշրջանին։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հարցազրույց է տվել Ֆրանսիա 2 հեռուստաընկերությանը և նշել է, որ ներկայիս անվտանգային համակարգերը բավարար չեն, որպեսզի Հայաստանի տարածքային ամբողջականությունը պահպանեն, դրա համար իրենք փնտրում են նոր գործընկերների, աշխատում են գործընկերների հետ հարաբերությունները զարգացնել, այդ թվում նաև Ֆրանսիայի։ Հիմա Հայաստանը գործընկերների փնտրտուքի մեջ է, Իրանը կարող է դիտարկվել այդ համատեքստում, և առաջիկայում ովքեր կարող են լինել Հայաստանի նոր գործընկերները, որոնք իսկապես կարող են պաշտպանել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Տեսեք, այս մարդկանց մոտ գրագիտության պակասել չի, տխմարության ամենաբարձր մակարդակն է։ Իրանը ունի լուրջ հակասություններ արևմուտքի հետ, Իրանի միջուկային ծրագրի շրջանակներում, տարբեր պատժամիջոցների շրջանակներում, այստեղ կոնկրետ շահերի բախում կա։ Երբ որ դու փորձում ես Ֆրանսիան եսին որ ծերից բերես, մցնես հարավային Կովկաս, այն էլ այն դեպքում, որ ռեալ գետնի վրա օգնության ժամանակ անգամ ռոպեներն են կարևոր, որ հարևան պետությունը քեզ աջակցության գա ու թույլ չտա ինչ-ինչ պրոցեսների վատարագույն զարգացմանը։ Նրանք գնացել են աշխարհի ծերից բռնել են Ֆրանսիային, բերում են հարավային Կովկաս առանց հաշվելու Իրանի արտաքին քաղաքականությունն, տարածաշրջանային քաղաքականությունը կամ գեոպոլիտիկ շահերը։ Հետո ասելու են, վա գիտեք, Իրանը մեզ մերժեց։ Իրանը կոնկրետ այս պայդրությամբ ամենամեծ խաղացողն է հարավային Կովկասում, և ես շատ անգամ կրկնել եմ ու չեմ հոգնի կրկնելուց, եթե Իրանը չլիներ, Իրանի դիրքորոշումը չլիներ հստակ և կոնկրետ նաև կոնկրետ գործողություն էր անելու պատրաստակամության։ Սանգեզուրի միջանցքը։ Այո, ես շուտվանից մենք Սյունիքի մարտ չենք ունենալ, ու առնվազն կեսը կամ մեծ մասը կլինեն Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Իրանը իր ամբողջ պետական մեխանիզմը կիրառել, որպեսզի Թուրքիային ու Ադրբեջանին կարողանա զսպի։ Այստեղ պետք է այդ հարավային մեր հարևանին նայել, իրենի հետ աշխատանք պետք է տանել։ Ինչքան էլ սրանք արխային լինեն, ներողություն, ոչ հայերեն բառից, այսպես հանգիստ լինեն կոնկրետ Իրանի մակարդակով, բայց ինչ գիտենք, երկու տարի հետո շահերը ինչպեսի փոփոխություն կլինի, Ադրբեջանը ինձ մեջ մեծ բաժին չի առաջարկի Իրանի։ Սա շատ ռեալ խաղացող իրավիճակ է, և դա որպես օրինակ բերեմ 21 թվական, երբ որ կար Իրան-Ադրբեջան շատ լուրջ հակասություն, վիրավորանքների հասնող հայտարարություններ, և նաև տեղեկատվական դաշտում շատ այդ ատելությունը երևում, ընդհանրապես մեկ հանդիպում Տաջիկիստան, Ադրբեջան և Իրան այդ գազատարի միջոցով, և հարցը լուծվեց։ Այսինքն մենք նորից այդտեղ մտածում ենք, հեսա Իրանը կխփի Ադրբեջան, ինչու ասենց հիմար թեզեր էին պատտվում։ Ասացած ո՞րն է, որ միշտ մտածել, որ հա դե որ ասել, ուրեմն տենց էլ կլինի, դա այդպես չի։ Մենք չգիտենք 2 տարի հետո կամ 1 տարի հետո ինչպիսի շարի փոփոխություն կլինի, ինչ նոր հնարավորություններ կարող են ծլել մարկանց գլխում, թշնամիների գլխում, առաջարկներով գրավել Իրանին դեպի իրենց կողմը։
Sa bătăile pe cei. Sunt de bătăile mai care coveni. Asta de Iran așa de înainte patma când tarasna. Sunt stânți umel belengste. În care gîțe că paiet pe cei așa. Tu voș geopolitic ha că nu ți-n voșer pe tu ți-n mică vara pe tu ți-n nere. Sunt câte măsuri. Sunt asta multe. Tachmar gîtele gîtele căci tachmar uți-n bat. Iran zgluchel de tvaț. Uite tachmar mătăcile care po mes boloris care ac nengat. Այս պահին ադրբեջանական գերության մեջ են գտնվում Արցախի նախկին նախագահները, պաշտպանության բանակի նախկին հրամանատարը, տեղակալը, նախկին արտգործնախարարը, նախկին պետնախարարը և բազմաթիվ քաղաքացիներ, որոնք սեպտեմբերի 19-ին գերեվարվել են ադրբեջանական զինված ուժերի կողմից. Մեր պետությունը իր քաղաքացիներին պաշտպանելու և հայրենիք վերադարձնելու համար ինչ է անում կամ ինչ պետք է անի։ Նախասում դա ազգային հայտարարություն է, հաղթանակած ղեկավարներին այդպես բախտիկը մաճակին թողելը։ Ես ունեմ նաև կասկածներ, որ անգամ տարբեր եղել են տեղեկատվական այսպես ասած արտահոսքեր, որ Նիկոլը չի ցանկանում այդ մարդկանց տեսնել Հայաստանում, եւ անգամ կար տեղեկատվություն Ռուբեն Վարդանյանի ձերբակալությունը, ձերբակալության մասով գիտենք ում կողմից այդ հայտարարությունը եղել։ Հայկական կողմը չի ուզել այդ մարդուն Հայաստանում տեսնել։ Ռուբեն Վարդանյանի մասին է խոսքը։ Ես ներողություն եմ խնդրում, բայց երեկ Վալդայի ակումբում Ռուսաստանի Դաշնության նախագահը նաև հայտարարեց, որ իր հասկանալով Երևանում չեն ցանկանում տեսնել Արցախցի ղեկավարներին, գուցե հենց դա էր ակնարկում, ինչ մեսիջ էր սա։ Այս իշխանությունը 18 թվականից հետո, երբ որ կեղծ տուշոնկա թեմայով, ուրեմն գերեվարեց, ինչ ուզում եք ասել, ձերբակալեց, ես դա գերեվարել եմ անվանում, հա, կեղծ քերական գործով գերեվարեց մեր գեներալներից մեկին, որը բանտում մահացավ, որը որ համարվում էր Հայաստանի Արցախի շարժման առաջի դեմքերից մեկը եւ մոտիվացնող դեմքերից մեկը, արդեն ակնհայտ էր, որ իրենց համար հաղթող կերպարները, հատկապես գեներալից այդ համակարգում կամ զինվորական համակարգում, ամենաառաջի թշնամիներն են իրենց համար։ Եվ այս մոտեցումը, որ որևէ հայտարարություն, որևէ process, որևէ միջնորդություն Ադրբեջանի ինտեկուզ որ բաստուայի թողան կամ կարող ենք ինչ-որ գումար վճարել, այդ մարդիկ համարվում են մեր 25 տարվա հայկական պետականության դեմքերը, ոչ բոլորը, բայց մեծամասնությունը ձերբակալվածներից։ Եվ այդ մարդկանց ուղակի թողել բախտիկը մաճակին, ակնհայտ է, որ ատում են իրենք գեներալներին, ատում են հաղթող զինվորին, ատում են հայկական բանակը, կպականների մասին է խոսքը։ Եվ դա է բացատրությունից, այլ բացատրություն այդտեղ չեմ տեսնում։ Իրանք ոչ մի բան չեն անելու։ Իրանք ուղղակի մտահոգնով հայտարարություն արեցին ձևի համար, որ գալեջ կստանան, արել են ու վերջ։ Կասեն դե մաքսիմալն արել են։ Գերիների մասով ի՞նչ են անում։ Նոյեմբերի 9-ից հետո, որ գերի ունեցան Գյումրից, արդեն 20 քանի հոգի, եթե չեմ սխալվում, այդ մարդկանց մասով ոչինչ չեն անում, ու մնաց Արցախի հաղթող գեներալների մասին բան ասեն։ Այդ դեպքում ինչ պետք է արվի, որպեսզի Արցախցի նախկին պաշտոնյաներին ազատ են գերությունից։ Ով միայն իմ միակ պատասխանը իշխանապողությունն է։ Նիկոլեն ոչ մի բան չեն անելու։ Ու առանց Նիկոլի պետության դեր ինչքան էլ ասենք ինքը, ես չեմ համարում իրան վարչապետ, բայց պետությունների կողմից ճանաչում որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Պետքա պետության կողմից process-ներ արվեն, որը չեն արվելու։ Ես ուստի եմ, այս մարդիկ ուղղակի մի հատ հայտարարություն կսահմանափակվի։ Ով անի կողքից է օգնելու, տարբեր երկրապաշտպաններ, տարբեր միջազգային իրավունքի մասնագետներ, տարբեր կազմակերպությունների դրսից, նաև հայտատի հանձնախումբը, իրենք են փորձել այդ մարդկանց գոնե, չգիտեմ, մինիմալ ժամկետով նստացնել, այսպես նենց անել, որ մինիմալ ժամկետ տա Ադրբեջանը, կամ գոնե փրկագնով դուրս բերեն Ադրբեջանից, որտեղ այլ տարբերակ ես չեմ տեսնում։ Պարոն Դավթյան, եթե մասնագիտորեն վերլուծում եք սեպտեմբերի 19-ին Արցախում տեղի ունեցած այդ իրադարձությունները, նաև ադրբեջանական քարոշչա մեքենա, ձեր կարծիքով ինչ տեղի ունեցավ և հատկապես ինչու-ին ամսյա բլոկադային պայքարը նման վախճան ունեցավ։ Քաղաքական և ռազմական երկու կարևոր փաստի մասին խոսեմ, դրա քաղաքականի մասին շեշտել եմ, բայց որպեսզի միտքս ավելի լիարժեք լինի, հիշեցնեմ, որ Նիկոլը 2022 թվականի հոկտեմբերին Պրահայում ստորագրելուց հետո Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, երկու անգամ դրա մասին խոսեց, Ադրբեջանի տվեց լիակատար իրավական հիմք, անի այն, ինչ ինքը ցանկանում է։ Սա մեկ, երկրորդը, նախ պետքա շեշտեմ, որ մեկ օրվա մարտերը, ես ունեմ նաև Արցախցի բարեկամներ եւ ընկերներ, որոնք որ իրենք են փաստում դա, որ այդ անգամ այդ 9 ամսվա բլոկադայից հետո այդ մեկ օրվա մարտերը ավելի լավ էին կազմակերպված, ավելի ճիշտ էին եւ ավելի դիմադրող էին, քան 44-օրյա պատերազմը։ Հասա խոսում եմ մի բանի մասին, որ արցախցիները ցանկացել են իրենց երկիրը պահեն, պաշտպանեն, ապրեն իրենց երկրում։ Նաև կներեք նշում եմ, որ եթե Հայաստանից լիներ մի փոքր օգնություն, ապա Արցախի գոնե այդ մասը կպահպանեն։ Նշանակ, դա իհարկե աներկբա քննելի հարց է եւ իմ համար
ակնհայտ էր, որ այստենց օգնություն չի լինելու։ Հատկապես այն պարագայում, երբ որ Էրդողանի կողմից եղավ, այսպես ասած, ակնարկ կամ ուղիղ խոսք, որ Նիկոլո տեղյակ է եղել այդ հանդիպումից, այն ներողություն ռազմական գործողությունից, ակնհայտ էր, որ անգամ ագրեսիայից հետո պատերազմական գործողությունները սկսելուց հետո հայկական կողմից որևէ աջակցություն չկար։ ԱԳՆ-ն երկար ժամանակ լռեց, տեղեկատվական դաշտում աշխատում էին միայն անկախ փորձագետներն ու լրատվական ցանցերը, մնացածը ասաց հեչ բան չի կատարվում Արցախում։ Սա էր իմ ընկալումը այդ մեկ օրվա մարտերի եւ դրանից հաջորդող խնդիրների մասին։ Ինչ վերաբերվում է նաեւ մարտական գործողություններին, ադրբեջանական կողմում բավական այսպես զարմացած չակերտավոր, հա, բայց միևնույն ժամանակ անսպասելի էր այդքան զոհերի թիվը իրենց մոտ, նաև խոսում են 1000-ից ավել եւ այլն, բայց այս 1000 թիվը զուտ տեսել եմ տաբել մարկաս մոտ գրառումներից, բայց փաստ որպես այդպեսի կամ հաշվակ անուններ ես դա չեմ տեսա, հետեւաբար չեմ կարող դա ընդունել որպես լիարժեք ճշմարտություն։ Սա ադրբեջանի հասարակության համար բավական այսպես փոքր, բայց հոգեբանական ապտակ էր, որ այդքան 20 թվականին կոտորեցին հայերին, ամեն տեսակի ճնշում ենթարկեցին, 9 ամիս սոված պահեցին այնտեղ մեր հայրենակիցներին, էլ չասում սպառազինության, այդ տեսակ շատ փոքր հատվածում մեկ օրում այդքան կորուստ տալը, այն էլ ադրբեջանի գեր ժամանակից զինված պարագայում, սա ուղղակի ես չասեմ հաղթանակ էր, բայց առնվազն արժանի պատասխան էր, արժանի ապտակ էր ադրբեջանին ցույց տալը, որ հայկական զինվորական ոգին եւ զինվորական մարտերը իրանք ավելի բարձր մակարդակ են, քան թուրք ադրբեջանականինը։ Այստեղ ամենակարևոր խնդիրն եղել այն, որ ապահովություն չի եղել Հայաստանի կողմից որևէ հարթակում։ Արցախին թողել են մենակ 9 ամիս, այսինքն հոկտեմբերից Պրահայի փաստաթղթից հետո Արցախը համարվել է մենակ տարածք։ Եվ այդ անիմաստ բեռնափոխադրումները, այդ 40 քանի տոննան, որ ուղարկեցին 6 ամիս, 7 ամիս հետո, երբ որ մարտիկ մինչ այդ ընդրածքը դրա կարիքն էլ այլուր ուղակի, սա ինչ ասեմ, այս մարտիկ ուղակի իրեն սեփական աթորի համար իմիտացիոն պրոցեսներն իրականացնում։ Ինչ է սպասվում Արցախահայությանը, Ադրբեջանը խոսում է ինտեգրման մասին, դա ինչպես եք դուք պատկերացնում, երբ Արցախը նման կարգավիճակում է։ Նախ այդ ինտեգրումը շատ հարաբերական է, գիտեմ, որ այնտեղ մոտ խոսում են 1000-ից 2000 արցախցու մասին, ընդ էլ տարբեր կարծիքներ կան թվերի մասով։ Այդ են արցախցիներն են, որոնք որ իրենց զավակների, իրենց երեխաների գերեզմանն են մնացել, իրենք մենակ են ապրում, այսինքն Հայաստան գալու իմաստ չեն տեսնում։ Սա մեկ, երկրորդը այն հատվածն է, որը որ ֆինանսական լուրջ խնդիրներ ունի եւ այստեղ գալու փողոցում քնելու փոխարեն նախընտրում է այդպես համակերպել եւ միտը սпасել ինչ-որ լավ օրվան։ Եվ երրորդը այն մարդիկ են, որոնք որ որևէ հույս չունեն ընդհանրապես, այսպես ասած, Հայաստանի իշխանությունների, Հայաստանի այն քաղաքական ուժերի, որոնք որ աշխատել են Արցախի դեմ, մտածում են գան Հայաստան ավելի մեծ հալածանքի են արժանանալու, սա իմ անձնական վերլուծությունն է։ Նաև այստեղ պետք է խոսենք զոհերի մասին, մեր Արցախում զոհված հայրենակիցների, դա կլինի զինվորական, թե պայթյունի հետևանքով, պայթյունի հետևանքով զոհերի մասին, ես կարծում եմ, որ այստեղ անպայման պետք է լինի պետական աջակցություն, զինվորների, ուրեմն հիմնադրամը որ կա, այսինքն 1000 դրամի մասին է խոսքը, որը հիմա փող թվերի մասով փոփոխություն կա, այսինքն աշխատավարձի չափից է կախված, այս մարդկանց պետք է անպայման տրամադրվի, այդ մարդիկ պետք է անպայման ներառվեն զինվորների այդ հիմնադրամի ցանկերի մեջ։ Երկու կարևոր պատճառ սա համար, առաջինն է, որ իրենք ազգությամբ մեր հայրենակիցներ են, հայ են, զոհվել են իրենց երկրի, իրենց հայրենիքը պաշտպանելու համար, եւ երրորդը Արցախի այս կարգավիճակի գլխավոր պատասխանատու Նիկոլն է, գոնե ինքը պետք է այդ ամենից հետո այդ մարդկանց գոնե մինիմալ ապրելու հնարավորություններ տա։ Մարդիկ կան զոհվելու հետևանքով իրենց 3-4 երեխաներին թողել են որ, այսինքն մարիել չունեն, ապրում են տատիկի կամ չգիտեմ օրաքրոջ հետ, այսինքն 4-5 երեխան, տատիկ կամ օրաքրոջ հետ, մարդիկ պետք է ինձև ապրեն, չէ՞։ Եվ իմ կարծիքն է, եւ ես պնդում եմ դա, որ այդ մարդիկ պետք է ներառվեն զինվորների հիմնադրամի այդ ցանկի մեջ, որպես դա կլինի պատերազմի մասնակից, դա կլինի Արցախի, Արցախը կորցնելու հետևանքով քաղաքական որոշումից հետո Արցախը կորցնելու հետևանքով տուժած մարդիկ, տարբերություն չեմ տեսնում։ Եվ ամփոփելով զրույցը, պարոն Դավթյան, ինչ է սպասվում Հայաստանին ու տարածաշրջանին Արցախի անկումից հետո, քանի որ այսօր Արցախը օկուպացված է Ադրբեջանի կողմից եւ Ադրբեջանի զինված ներկայությունը ավելի է մեծացել տարածաշրջանում։ Նիկոլո օրոք միայն պետականա զրկում։ Ես ուրիշ բան չեմ տեսնում այս իշխանության կառավարման ժամանակ։ Իմ համար իրենց ներկայությունը արդեն թշնամանքի, ապելության, կորստի, սուքի, ամբողջ սա միջը պաուրված իրար հետ հոգեբանական եւ նաեւ ռեալ իրականություն է։
Իրանց հեռացումից հետո միայն կարելի է խոսել Հայաստանի հնարավոր զարգացման եւ Հայաստանի ռեալ պետություն ունենալու մասին, հա։ Ինչը սպասվում, ասեցի, Ադրբեջանի կողմից կա ռազմական ճանապարհով հարցերը լուծելու, Զանգեզուրի միջանցք, անկլավների հանձնում եւ այլն եւ այլն։ Դրա համար իմ համոզմունքը այդ մասով այն է, որ իրենք սպասում են այսպես հարմար պահի, բանակցությունները պատային իրավիճակ ստեղծելու, միշտ այդպես արա Ադրբեջանը, որ ռազմական գործողություն անցնելուն, որով ավելի մեծ բան կշահեն, քան սովորական թող ստորագրելով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սիրով։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, տաղավարում ենք, զրուցում ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ։ Կհանդիպենք։